Առաջին լրատվական շարունակում է աշխատանքը հանրայինի ուղիղ եթերում բարի երեկո եթերաժամի նորությունները նախ համառոտ։ 5 զոհ 27 վիրավոր Մոսկվայից Երևան ուղևորվող ավտոբուսը վթարվել է Վլադիկավկազ-Բեսլան ճանապարհին։ Նախագահ Սարգսյանի հանձնարարությամբ Ռուսաստանը մեկնել առողջապահության, տրանսպորտի և արտակարգ իրավիճակների նախարարությունների պատվիրակությունը։ Ավտովթարից չտուժած քաղաքացիները տեղափոխվում են Հայաստան։ Բաքուն հրաժարվում է իրագործել հետպատերազմյան բանակցությունների պայմանավորվածությունները։ Արցախի դեմ Ադրբեջանի ագրեսիայի հարցը ՀԱՊԿ արտաքին և պաշտպանության նախարարների խորհրդի երևանյան նիստում։ Մեկնարկել է ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նստաշրջանը, օրակարգում հայաստանյան առաջնահերթությունների քննարկումն ու ՀԱՊԿ նոր գլխավոր քարտուղարի ընտրության հարցն է։ 10 ձայնի տարբերությամբ Ֆրանսիայի սենատն ընդունել է հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագիծը։ Հալեպը կրակների մեջ ահաբեկիչներն ինտենսիվորեն գնդակոծում են բնակելի թաղամասերը, դպրոցներն ու ուսումնական հաստատությունները։ Վիրավորվել է 1 հայուհի։ Ավտովթար ողբերգական ավարտով այսօր առավոտյան Մոսկվայի ժամանակով ժամը 4:30-ի սահմաններում հյուսիսային Օսիայում Բեսլան քաղաքից 6 կիլոմետր հեռավորության վրա վթարի է ենթարկվել Մոսկվա-Երևան ավտոբուսը։ Վթարի պահին ավտոբուսում գտնվել է 52 ուղևոր, կա 5 զոհ, 27 վիրավոր։ Վթարի վայրում վիրավորներին առաջին բուժօգնություն ցուցաբերելուց հետո շտապ օգնության բրիգադները նրանց տեղափոխել են հիվանդանոց։ Տուժած 4 երեխաներից 2-ը գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, որոնց վիճակը ծանր է։ Արդեն պարզվել է ավտոբուսի մեջ գտնվողների ինքնությունը։ Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցները տուժածներին տեղափոխել են Վլադիկավկազի հանրապետական կլինիկական հիվանդանոց։ Բեսլանի մշակույթի տանը բացվել է տուժածների տեղավորման ժամանակավոր կետ։ Ընդհանուր առմամբ հանրապետական հիվանդանոց է տեղափոխվել 20 մարդ, մանկական հիվանդանոց է տեղափոխվել 4 երեխա։ Այս պահին վիրահատվում է 2 մեծահասակ։ Կուզենայի ներկայացնել տարածքը, որտեղ տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային պատահարը, նշեմ, որ այն գրանցվել է 04:30-ի սահմաններում տեղի ժամանակով Մոսկվա-Երևան երթուղային ավտոբուսը դեռևս չբացահայտված հանգամանքներում բախվել է տրանսպորտային միջոցներ տեղափոխող բեռնատարի հետ, շրջվել, ինչից տեղում զոհվել է 5, հոսպիտալացվել 27 մարդ։ Տվյալ իրականացում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հայրենիք վերադարձի խնդիրները եւ նշեմ, որ Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարությունը իր պատրաստականությունն է հայտնել համապատասխան տրանսպորտային միջոցով աջակցություն ցուցաբերելու գործում եւ տարվում են այդ տեղափոխման հարցերի քննարկման եւ լուծման աշխատանքները երկկողմանի։ Ժամը 12-ից 1-ի սահմաններում նախատեսված է տեսակապ ճգնաժամային կառավարման ազգային Ռուսաստանի Դաշնության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի, Օսեթիայի ճգնաժամային կառավարման կենտրոնի եւ մեր ազգային կենտրոնի միջև, որտեղ քննարկվեն վերջին ճշգրտված տվյալները Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, դրանց տեղափոխման, զոհերի, տուժածներին վերաբերող մի շարք գործընթացների ճշգրտման ուղղությամբ։ Ժամը 11:50-ի սահմաններում ստացվեց նոր տեղեկատվություն, որ Բեսլանի մանկական հիվանդանոցում տեղափոխված է եղել եւս 1 անչափահաս, ով հանդիսանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Այսպիսով հոսպիտալացված են տվյալ պահին 10 քաղաքացի, որից 6-ն են Հայաստանի Հանրապետության քաղաքացի, 1 անչափահաս։ Վթարի կապակցությամբ ցավակցական ուղերձ է եղել երկրի ղեկավարը եւ մի շարք հանձնարարականներ տվել պատկան մարմիններին ուղերձում Սերժ Սարգսյան ցավակցություն ու զորակցություն է հայտնել զոհվածների ընտանիքներին, հարազատներին եւ մերձավորներին։ Բոլոր վիրավորներին մաղթել շուտապույտ ապաքինում։ Նախագահականից հաղորդում են, որ դեպքից կարճ ժամանակ անց պատկան մարմինները զեկուցել են երկրի ղեկավարին վթարի մասին։ Սերժ Սարգսյանը հանձնարարել է կառավարությանը եւ Մոսկվայում մեր դեսպանությանը հրատապ միջոցներ ձեռնարկել տուժածներին անհրաժեշտ աջակցություն ցուցաբերելու, ինչպես նաեւ ամբողջ ծավալով բժշկական օգնություն կազմակերպելու նպատակով։ Միաժամանակ հանձնարարվել է միջոցներ ձեռնարկել զոհվածների եւ տուժածների ընտանիքներին անհրաժեշտ օգնություն ցուցաբերելու համար։ Հայաստանյան իրավասու մարմիններին հանձնարարվել է կարճ ժամկետներում ռուսաստանցի գործընկերների հետ միասին բացահայտել վթարին առնչվող հանգամանքներն ու պատճառները, ներկայացնել համապարփակ տեղեկատվություն։ Նախագահային զեկուցվել է նաև, որ Ռոստովում եւ Ռուսաստանի հարավում մեր երկրի գլխավոր հյուպատոսության ներկայացուցիչն արդեն գտնվում է դեպքի վայրում եւ Ռուսաստանի համապատասխան մարմինների հետ գործակցությամբ զբաղվում առաջին օգնության ցուցաբերման հարցերով։
Հյուսիսային Օսեթիայի առողջապահության և Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարություններից ստացված վերջին տվյալներով Մոսկվա-Երևան ավտոբուսի վթարի հետևանքով Վլադիկավկազի 3 հիվանդանոցում է գտնվում 10 տուժած։ Նորիկ Աղրամանյանը ստացել է ուղեղի ցնցում, Ժասմին Հարությունյանը նստատեղի ազդոսկրի կոտրվածք, Սեյրան Պողոսյանը ծնկոսրերի կոտրվածք։ Նրանք գտնվում են Վլադիկավկազի հանրապետական հիվանդանոցում։ Հրանտ Բաղդասարյանը, որի վիճակը ծանր է, և Ալան Սատինյանը միջին ծանրությամբ բուժվում են շտապօգնության կլինիկական հիվանդանոցում։ Վլադիկավկազի մանկական հանրապետական կլինիկական հիվանդանոցում այժմ բուժվում է 5 երեխա, նրանցից 11-ամյա Դիանա Դավթյանի վիճակը գնահատվում է միջին ծանրության, ստացել է ծնոտի վնասվածք։ Իսկ 15-ամյա Պավել Պալուխինի, 16-ամյա Ալեքսեյ Ռոսամախինի և Ալեքսանդր Գալատովի, ինչպես նաև 11-ամյա Անդրեյ Լազուկինի վիճակը գնահատվում է ծանր։ Աշխատանքները տեղում կազմակերպելու համար այսօր Ռուսաստան են մեկնել առողջապահության, տրանսպորտի և արտակարգ իրավիճակների նախարարությունների պատասխանատուները։ Մոսկվայում Երևանի դեսպանության ճշտած տվյալներով զոհված անձանցից 3-ը Ռուսաստանի, 2-ը Հայաստանի քաղաքացի են։ Ավտովթարի առնչությամբ հարուցվել է քրեական գործ Ռուսաստանի Դաշնության քրեական օրենսգրքի 264 հոդվածով։ Տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունը տեղեկացնում է, որ Մոսկվա-Երևան ավտոբուսի վթարի առնչությամբ նախարարությունում գործում է թեժ գիծ 590102, 590104 և 590105 հեռախոսահամարներով։ Տրանսպորտի գերատեսչությունից հայտում են նաև, որ կազմակերպվել է Մոսկվա-Երևան ավտոբուսի վթարի հետևանքով չտուժած քաղաքացիների վերադարձը Հայաստան։ Նախարարի մամուլի խոսնական Այդ Առաքելյանն ասել է, որ վթարից չտուժած քաղաքացիները, ովքեր առողջական խնդիրներ չունեն, հիմա գտնվում են Բեսլանի մշակույթի տանը, ստանում են այն, ինչի կարիքն ունեն։ Նրանց Հայաստան տեղափոխելու համար ուղարկված ավտոբուսը ճանապարհին է։ Վլադիկավկազ-Բեսլան շրջադարձային ճանապարհին Հայաստանի քաղաքացիների մասնակցությամբ տեղի ունեցած վթարի գործով այս պահին քննվում են ավտոճանապարհային պատահարի պատճառները։ Ռուսաստանի ԱԻՆ գլխավոր վարչությունից Մոսկվայում մեր երկրի դեսպանությանը տրամադրած նախնական տեղեկությունների համաձայն ավտոբուսը բախվել է Սկանիա բեռնատարին, ինչի հետևանքով ավտոբուսում գտնվող 52 ուղևորից 5-ը զոհվել է։ Ռուսաստանում ստեղծվել է օպերատիվ շտաբ տեղում անհրաժեշտ աշխատանքների համակարգման նպատակով։ Այժմ քննվում են ավտոճանապարհային պատահարի պատճառները։ Դեպքի վայրում է նաև Դոնի Ռոստովում Հայաստանի գլխավոր հյուպատոսության ներկայացուցիչը։ Եվ այսօր ստացված հաղորդագրության համաձայն Հյուսիսային Օսիայի ներքին գործերի նախարարությունը տեղեկություն է տարածել, որում հայտնում է, թե վթարի ենթարկված ավտոբուսի վարորդը կորցրել է ղեկի կառավարումը։ Նախնական տվյալներով ուղևորատար ավտոբուսի վարորդը կորցրել է ղեկի կառավարումը և բախվել ճամփեզրին կանգնած ավտոքարշակին, ասված է հաղորդագրությունում։ Ներքին գործերի նախարարությունում հաստատել են, որ հարուցվել է քրեական գործ, ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար ստեղծվել է քննչական խումբ։ Երևան-Մոսկվա վթարված ավտոբուսից տուժածների մասին վերջին տեղեկություններ փորձենք հեռախոսազանգով ստանալ Հարավային Ռուսաստանում մեր մշտական թղթակից Գևորգ Օլքինյանից։ Գևորգ, բարի օր, ինչ մանրամասներ կհաղորդեք վթարից տուժած մեր հայրենակիցների վիճակի մասին։ Բարի օր, Աբրահամ, ճանապարհատրանսպորտային պատահարի հետևանքով, ինչպես գիտեք, տուժվել են 27 ուղևոր, որոնցից 5-ը մահացել են։ Տուժվածներից 22-ը, որոնց թվում 4 երեխա է, անմիջապես հոսպիտալացվել են Վլադիկավկազ քաղաքի տարբեր հիվանդանոցներ։ Ներկա պահին հիվանդանոցներում գտնվում են 5 ուղևոր, բոլոր մնացած ովքեր որ եղել են հիվանդանոցում արդեն դուրս են գրվել, տեղափոխվել են Վլադիկավկազի մշակույթի տուն, որտեղ որ տեղի ղեկավարությունը ցուցաբերում է օգնություն։ Ասեմ, որ Հայաստանի հյուպատոսության ներկայացուցիչը այժմ գտնվում է Վլադիկավկազում եւ քննարկվում է մնացած բոլոր քաղաքացիների տեղափոխումը Հայաստան։ Նոր տեղեկություններ ստանալուն պես անմիջապես կապ կհաստատենք։ Աբրահամ։ Շնորհակալություն Գևորգ Օլքինյանն էր հեռախոսով տեղեկացնում վերջին զարգացումների մասին։
Շարունակում ենք թողարկումը եւ այլ թեմաների մասին հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հավաքական անվտանգության խորհրդի նստաշրջանի մասնակցելու նպատակով Երևան են ժամանել կազմակերպության անդամ պետությունների պատվիրակությունների ղեկավարները Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, Բելարուսի Հանրապետության նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, Ղրղստանի նախագահ Ալմազբեկ Ատամբաևը, Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնը, Ղազախստանի Հանրապետության վարչապետ Բակիջան Սագինտաևը եւ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան։ Հանրապետության նախագահի նստավայրում նրանց դիմավորել է նախագահ ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նախագահ Սերժ Սարգսյանը։ Դիմավորման արարողությունից հետո մեկնարկել է ՀԱՊԿ անդամ պետությունների պատվիրակությունների ղեկավարների եւ կազմակերպության գլխավոր քարտուղարի մասնակցությամբ սեղմ կազմով նիստը, որին հաջորդել է պաշտոնական պատվիրակությունների մասնակցությամբ ընդլայնված կազմով նիստը։ ՀԱՊԿ գագաթնաժողովի մասին ավելի հանգամանորեն մեր հիմնական թողարկմանը։ Իսկ արտգործնախարարությունում կայացել է ՀԱՊԿ անդամ պետությունների արտգործնախարարների խորհրդի, պաշտպանության նախարարների խորհրդի եւ անվտանգության խորհուրդների քարտուղարների կոմիտեի համատեղ նիստը, որը նախագահել է ՀԱՊԿ արտգործնախարարների խորհրդի նախագահ, մեր երկրի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Էդվարդ Նալբանդյանը։ Համատեղ նիստը մեկնարկել է նեղ կազմով, ապա շարունակվել ընդլայնված ձևաչափով պատվիրակությունների մասնակցությամբ։ Իշարս օրակարգային հարցերը Էդվարդ Նալբանդյանը ներկայացրել է այս տարվա ապրիլին Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը, Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի գագաթնաժողովներին ձեռք բերված պայմանավորվածությունները, ընդգծելով, որ մինչ օրս Բաքուն հրաժարվում է կյանքի կոչել դրանք։ Նալբանդյանն անդրադարձել նաև սիրիական ճգնաժամին եւ իրավիճակի կայունացման ուղղությամբ անհապաղ քայլերի ձեռնարկման անհրաժեշտությանը, միջազգային աբեկչության դեմ պայքարին եւ միգրացիոն ճգնաժամին։ Համատեղ նիստին անդրադարձ է եղել կազմակերպության կանոնադրական մարմինների աշխատանքներին, քննարկվել են ՀԱՊԿ անդամ երկրների միջև միջազգային տարբեր ձևաչափերում գործակցության ակտիվացմանը, 2016-17 թվականների քաղաքական, պաշտպանական եւ անվտանգության հարցերով խորհրդակցությունների անցկացման ժամանակացույցին վերաբերող հարցեր։ Համատեղ նիստին ստորագրվել են շուրջ 3 տասնյակ փաստաթղթեր։ Նիստի ավարտին ՀԱՊԿ կանոնադրական մարմիններում նախագահությունը փոխանցվել է Բելարուսին։
Հայ-ռուսական միջտարածաշրջանային գործակցության 5-րդ համաժողովի մասնակցելու նպատակով մեր երկրում հայ-ռուսական միջկառավարական հանձնաժողովի համանախագահ Ռուսաստանի տրանսպորտի նախարար Մաքսիմ Սոկոլովի գլխավորած պատվիրակությանն այսօր հյուրընկալել են նախագահականում։ Հանդիպման սկզբում նախագահ Սարգսյանն նախ շնորհակալություն է հայտնել ռուսաստանյան իշխանություններին, այսօր առավոտյան Մոսկվայից Երևան ժամանող ավտոբուսի վթարից տուժած քաղաքացիներին օպերատիվ օգնություն տրամադրելու եւ 5 զոհ ու 2 տասնյակից ավելի վիրավորների պատճառ դարձած ողբերգական այդ ճանապարհատրանսպորտային պատահարի հետևանքների վերացման աջակցություն ցուցաբերելու համար։ Ռուսաստանցի նախարարն իր եւ ամբողջ պատվիրակության անունից անկեղծ ցավակցություն է հայտնել ողբերգական վթարի հետևանքով զոհվածների հարազատներին եւ մերձավորներին, զորակցության խոսքեր հղել բոլոր տուժածներին։ Ես որպես Դաշնության տրանսպորտի նախարար այդ պատահարի հետ կապված ամեն ինչ անձամբ պահում եմ իմ վերահսկողության ներքո։ Ներգրավված են ինչպես այն, այնպես էլ բոլոր անհրաժեշտ ուժերն ու ռեսուրսները, այդ թվում առողջապահության նախարարության։ Այս պահին բոլոր վիրավորները գտնվում են Վլադիկավկազի եւ Բեսլանի հիվանդանոցներում։ Նրանց մատուցվում է որակյալ բժշկական օգնություն։ Կանենք ամեն ինչ, որպեսզի նվազագույնի հասցնենք ճանապարհատրանսպորտային այս պատահարի հետևանքները։ Զրուցակիցներն անդրադարձել են հայ-ռուսական միջտարածաշրջանային Երևանյան հերթական համաժողովի աշխատանքներին, կարևորելով երկու երկրների իշխանությունների, գործարար եւ հասարակական շրջանակների ներկայացուցիչներին մեկ հարկի տակ համախմբող այդ միջոցառումը։ Անդրադառնալով օրակարգային հարցերին նախագահ Սարգսյանը գոհունակությամբ է փաստել, որ այսօր ամուր հիմքի վրա վստահորեն զարգանում են միջպետական դաշնակցային հարաբերությունները, որոնց կարևորագույն բաղադրիչն է միջտարածաշրջանային գործակցությունը։ Մեր պետությունները միավորվել են մեկ տնտեսական տարածքում եւ ապրանքի, ծառայությունների, կապիտալի ու աշխատուժի ազատ տեղաշարժը ստեղծում է նոր հնարավորություններ երկկողմ տնտեսական հարաբերությունների ակտիվացման համար։ Հենց այդպիսի նոր հնարավորությունների բացահայտման նպատակով ենք մենք այս օրերին անցկացնում նաեւ Եվրասիական գործակցության առաջին միջազգային համաժողովը, ասել է նախագահը։ Պատվիրակության անդամները շնորհակալություն են հայտնել միջազգային համաժողովը բարձր մակարդակով Երևանում հյուրընկալելու եւ աշխատանքի համար անհրաժեշտ բոլոր պայմաններն ստեղծելու համար։ Եվ օրվա մեկ այլ կարևոր լուր այս անգամ Ֆրանսիայից Սենատն այսօր կայացած քննարկման եւ քվեարկության արդյունքում ընդունել է հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագիծը։ Օրինագծին կողմ է քվեարկել 156 դեմ 146 падգամավոր։ Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Մուրադ Փափազյանը հայտնել է, որ սա բավական լուրջ հաջողություն է։ Զգալի աշխատանք են կատարել, չմոռանանք, որ թուրքերը լուրջ լոբբինգ իրականացրին, բայց Սենատը քվեարկեց այն տարբերակի օգտին, որը քվեարկել էր ամռանը ազգային ժողովում։ Դա նշանակում է, որ Ֆրանսիայի խորհրդարան վերջնականապես ընդունեց հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագիծը, ասել է Մուրադ Փափազյանը։ Շարունակում ենք թողարկումը եւ անդրադառնանք միջազգային լրահոսին։ Հալեպը շարունակում է մնալ կրակների մեջ, գրոհայինները հոծ գնդակոծության թիրախ են դարձրել բնակելի թաղամասերը, դպրոցներն ու ուսումնական մյուս հաստատությունները։ Միայն վերջին 1 օրում այնտեղ զոհվել է 8 երեխա, 50 մարդ վիրավորվել է։ Հիվանդանոցները լի են վիրավորներով, սիրիական բանակի հետախուզության տվյալներով Հալեպի պատմական կենտրոնում իսլամիստները հանգրվանել են եւ այնտեղ կենտրոնացրել բավական հեռահար ականանետեր, ինչը եւ նոր թափ է հաղորդել նրանց հարվածներին։ Իդեպ Հալեպի հայաշատ Նորգյուղ թաղամասում վերսկսված հրթիռակոծության հետևանքով հայուհի է վիրավորվել։ Վիրավորված Լեդա Գյուլյուզյանը տուժել է Հալեպի Սիս համայնքային համալիրի 3-րդ շենքի հետնամասի հրթիռակոծության ժամանակ։ Նրա վիճակը բժիշկները կայուն են գնահատում։ Հրթիռակոծության են ենթարկվել նաև հայաբնակ Տելեֆոն Հավայի, Սուլեյմանիե, Շեյխ Տահա թաղամասերը։ Տեղեկությունը քիչ առաջ մեզ տրամադրեց Հալեպի Գանձասար շաբաթաթերթի խմբագիր Զարմիկ Պողիկյանը։ Մինչ մարտերը Հալեպի համար շարունակվում են, Սիրիայի նախագահ Բաշար al-Ասադը ռուսաստանյան Կոմսոմոլսկայա Պրավդայի հետ հարցազրույցում պարզաբանել է, թե ինչու է այդքան կարևոր երկրի տնտեսական մայրաքաղաքի ազատագրումը, ինչու է Դամասկոսն օգնության խնդրանքով հատկապես դիմել Մոսկվային եւ ինչպես է Ռուսաստանի միջամտությունը փոխել ուժերի հավասարակշռությունը տարածաշրջանում։ Թեև իրավիճակը ծայրաստիճան լարված է, դա դեռ 3-րդ համաշխարհայինի սկիզբը չէ, ընդգծել է Բաշար al-Ասադը։ Թայլանդում այսօրվանից սկսվում է համազգային սգո տարին, միապետ Ռամա 9-րդի մահվան։ Երկրի բնակիչները մասնակցելու են կրոնական արարողությունների եւ աղոթքների։ Իշխանությունը թագավորության հպատակներին հորդորել է սգո առաջին ամսվա ընթացքում ձեռնպահ մնալ զվարճալի միջոցառումներից։
Ռամա 9-րդը աշխարհում թագավորող միապետերից ամենաերկարն է եղել գահին՝ 70 տարի։ Առաջիկա 30 օրերին կառավարությունը պատրաստվելու է միապետի հուղարկավորությանը։ Թայլանդի թագավորության գահը փոխանցվելու է Ռամա 9-րդի որդուն, սակայն նա խնդրել է, որպեսզի գահակալման արարողությունը տեղի ունենա երկարատև սգո ավարտից հետո։ Հարավային Կորեայում այրվել է զբոսաշրջիկներ տեղափոխող ավտոբուս, ինչի հետևանքով զոհվել է 10 մարդ, 7-ն էլ վնասվածքներով եւ այրվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Վթարի պահը որսացել է ավտոճանապարհային հսկիչ տեսախցիկը։ Երևում է, որ նախքան արգելապատնեշին բախվելը ավտոբուսի նախազգուշացնող լույսերը միացված են եղել։ Ուղևորները եղել են թոշակառուներ, որոնք տուն էին վերադառնում Չինաստան կատարած ճանապարհորդությունից։ Ավտոբուսի վարորդը ձերբակալված է, պատահարի պատճառը պարզելու նպատակով սկսվել է հետաքննություն։ Մեկնարկել եւ առաջիկա 3 օրում կշարունակվի Եվրոդիպի հերթական տարեկան համաժողովը, որն այս անգամ անցկացվում է մեր երկրում։ Զբոսաշրջային կրթության բարելավման ուղղված այս համաժողովը, որը տեղի է ունեցել աշխարհի 8 երկրում, անցկացվում է արդեն 23-րդ անգամ։ Եվրոդիպը Եվրամիության կազմում գործող եւ զբոսաշրջության կրթության բնագավառում տեսանելի արդյունքներ գրանցած միություն է, որի հերթական համաժողովը մեր երկրում է մեկտեղել շուրջ 2 տասնյակ երկրի մոտ 40 պատվիրակի։ Տարածաշրջանում նախադեպը չունեցող այս համաժողովի նպատակը տարբեր երկրների միջև զբոսաշրջային կրթության ոլորտում ունեցած փորձի ու գիտելիքների փոխանակումն է եւ այդպիսով ոլորտի զարգացումը առավել պատշաճ մակարդակով կազմակերպելը։ Միջազգային գործընկերների օգնությամբ պիտի փորձենք սիմուլյացիոն մոդելներ ստեղծել։ Պիտի կարողանանք եւ չափորոշիչները արդիականացնել եւ նաեւ կոնկրետ գործնական տարածքներ ստեղծել, որտեղ կարողանան պրակտիկորեն սովորել երեխաները։ Եվրոդիպը այնուհետև սա ամբողջ աշխարհով կտարածի, թե այստեղ ինչ գործնական որոշումներ կայացվեց, կարևորագույն որոշումներ կայացվեց կրթական ծրագրերը բարելավելու հետ կապված։ Իսկ մեզ դա շատ կարևոր է։ Հրաշալի երկիր է Հայաստանն իր պատմական վայրերով, որտեղ կարող են այցելել զբոսաշրջիկները, սակայն որպեսզի մենք զարգացնենք туриզմը ձեր երկրում, առաջին հերթին պետք է զարգացնենք կրթությունը, պետք է ստեղծել տեսական գիտելիքները գործնականում կիրառելու հնարավորություններ, պետք է նոր սերունդը կարողանա տիրապետել միջմշակութային եւ միջանձնային հաղորդակցման նրբություններին։ Միայն այս դեպքում туриզմի ոլորտում կարող է աճ գրանցվել։ Մեր երկիրը հյուրընկալել է նաև արտադրության, գիտահետազոտական եւ կրթության ոլորտի 175 բարձր որակավորում ունեցող տեխնոլոգի աշխարհի 31 երկրից։ Արևելք, արևմուտք վերտառությամբ նախագծում եւ թեստ խորագրով Երևանյան երրորդյա միջազգային գիտաժողովի ընթացքում կներկայացվեն էլեկտրոնային սխեմաների եւ համակարգերի նախագծման, դրանց թեստավորման եւ ավտոմատացման հնարավորությունները։ Կրթության եւ գիտության նախարարը հույս է հայտնել, որ գիտաժողովը արևելքի եւ արևմուտքի մասնագետների ու հետազոտողների միջև փորձի փոխանակման լավագույն հնարավորություն կդառնա։ Հիշեցնելով, որ առաջին այսպիսի համաժողովը մեր երկրում 2007-ին է անցկացվել, Սինոպսիս Արմենիա ընկերության նախագահ Երվանդ Զորյանը նշել է, որ նման հավաքի կրկնությունն ընդգծում է Հայաստանի խոշոր դերակատարումը ՏՏ ոլորտի զարգացման գործում։ Գիտաժողովին մասնակցում են առաջատար մասնագետներ Միացյալ Նահանգներից, Մեքսիկայից, Իսպանիայից, Կանադայից, Ռուսաստանից, Հայաստանից եւ այլ երկրներից։ Հայ ժողովուրդը իր աշխարհասփյուր վիճակով, իր ցանցային մտածողությամբ հարյուրավոր տարիներ հոգեբանորեն պատրաստ է ամենաառաջավորը ընկալելու համար։ Ապացույցն է, թե ինչպես դեռևս 110 տարի առաջ մենք կարողացել ենք ներդնել ցանցային մտածողություն եւ ցանցային ձևաչափ։ Այս կոնֆերանսը շրջուն կոնֆերանս է, դեպի դեղեր գայցել է, այս 14 անգամն է որ ունենանք այս կոնֆերանսը միջազգային, բայց երկրորդ անգամն է որ Հայաստան գայցել է։ 9 տարի առաջ մենք ռինգ Հայաստանի մեջ եւ ոմանք հոս էին այս մասնակիցներն եւ շատ խանդավառվեցան եւ ուզեցին իդ վերադառնալ։ Ընդհանրապես նույն դեր երկու անգամ չեն կներ։ Հայաստանի մոտ 50 մասնակից ունենք, դարբեր համալսարանները եւ ընկերությունները։ Առաջին շարունակում է հետևել իրադարձությունների զարգացմանը, մեր հաջորդ հանդիպումը մեր հիմնական թողարկմանն է երեկոյան 9-ին։ Սպասեք մեզ։